Դեպի Ռուսաստան կողի կարտահանողները միջև մարտի 23-ի ժամանակ ունեն ազգային օպերատորի փոստնական ծրագրին դրանցվելու համար։ Սա անհրաժեշտ է, քանի որ Հայաստանից Ռուսաստան արտահանվող կոշկեղենը պարտադիր ենթակայ է ն, են մակնշման, որբիսի հայաստանյան գազագերպությունները կարողանան ճշտությունում իրացնել ապրանքը, պետք է փակցված լինի համապատասխան ստանդարտի դրոշմապիտակը։ Ռուսաստանը դեռևս անցած տարվանից է իր տարածքում արկելել չմակնշված կոշիկի շրջանառությունը մագնշումը ներառում է տարբեր տեսակի ինֆորմացիա՝ սկսած կոշիկի արտադրողից, թե կոշիկը ինչ ճանապար է անցել, իր ստեղծման հունքային, հունքից սկսած միջև վերջ, ինչ ճանապար են անցել եւ հասել այդ կետը։ Անկամ հավելված գույքունի Ռուսաստանում արդեն գործում է, որ գնորդը իր հերះխոսի հավելվածով մագնշման վրա բահում է եւ այնտեղ ամբողջ ինֆորմացիան կոշիկի վերաբերյալ երևում է։ Ամբողջ գործընթացն տնտես իրականացնում է ազգային օպերատորը։ Մագնիսման պահանջ սահմանող երկրի օպերատորից ստանում է մագնիսման կոդերը՝ դրամադրում Հայաստանի տնտեսվարողներին։ Ինչպես նաև գազ մաքերպում տեղեկատվության փոխանակում։ Պետական եկամուտների կոմիտեն տեղեկացնում է, որ Հայաստանի հարաբերական կառավարության որոշ맘 Եվրասիական տնտեսական միության շրջանակում նույնականացման միջոցներով ապրանքների դրոշմավորման ազգային օպերատոր ճանաչված հերանկարային տեխնոլոգիաների զարգացման կենտրոնն Արմենիա անկերությունը ներդրել է ապրանքների դրոշմավորման ավտոմատացված համակարգը եւ պատրաստեց ռագրի փորձարկմանը։ Պետական եկամուտների կոմիտեն հրավիրում է բոլոր կոշի կարտահանող ձեռնարկություններին մասնակցել հորդորում ենք մասնակցել պილոտային ծրագրին, որովհետև դա օր առաջ կօգնի ձեզ ծանոթանալ ծրագրի մանրամասներին, բարտություններին, լուծել հավանական սխալները, խնդիրները եւ քեհտասնի ձեր հետագա աշխատանքը։ Մինչեւ մարտի 23-ը ցանկացողներ ազգային օպերատորի ներկայացուցիչի հետ կարող են կապ հաստատել ժամը 10-ից 17-ը զանգահարելով կամ գրելով էլեկտրոնային հասցեին։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության եւ հասարակայնության հետ կապերի բաժին։